Աստված միահարասը, եթե մեր երկիրը հայտնվի հատուկ ժամանակաշրջանում, մենք պատրաստ ենք լինելու ամբողջ ծավալով եւ բարձր մակարդակով խնդիրը կատարել։ Այսպիսին զինված ուժերի ռազմաբժշկական վարչության պետի գնահատականը լայնածավալ ռազմավարական զորավարժություններից հետո։ Իրենց վարչությունը ևս, ինչպես ամբողջ զինված ուժերը, լրիվ մարտական պատրաստության էր բերված։ Աշխատանքներն իրականացրել են ըստ գործող պլանի։ Առողջապահության նախարարության որոշ բժշկական հիմնարկներ այս ընթացքում անցել էին Պաշտպանության նախարարության ենթակայության տակ։ Զինվորական և քաղաքացիական բուժաշխատողները գործում էին համագործակցաբար։ Կային որոշակի խնդիրներ, որը ի հայտ եկավ, և մենք նաև պատրաստեցինք համապատասխան գրություններ։ Մեր համար շատ կարևոր էր այդ ամեն ինչը տեսնել, որտեղ իրական պատերազմական ժամանակում մենք ժամանակ ուղակի չենք ունենալու այդ խնդիրները լուծելու։ Խնդիրները բազմաբնույթ են, բայց լուծելի, այդ ուղությամբ արդեն աշխատում են։ Գնդապետը դրանցից մեկը ներկայացրեց։ Հաղորդագրության տրամադրումը մեկը մյուսին, ոչ զինվորական համակարգում, ավելի շատ քաղաքացիական համակարգում է եղել, որտեղ մենք ունենք հատուկ միջոցներ, որով հաղորդակցում ենք իրար հետ։ Անդեղ պետք է մտածել և ներդնել այդ հատուկ միջոցները, որ կապը հասանելի չլինի նաև հակառակորդին։ Զորավարժության ժամանակ իհարկե սցենարը խաղարկվում է, բայց իրական գործողություններ են կատարվել։ Հյուսիսարևելյան ուղությամբ մեր քաղաքացիական գործընկերների բերվելուց հետո տարահանման ժամանակ մենք ռեալ վիրահատություն ենք կատարել Զինծառայողին, մեր տիրույթում գտնվող արդեն Տիկունքային հոսպիտալում իմ որոշումով։ Վիրահատությունը լավ է անցել, օգնություն են տրամադրել նաև թեթև տրավմաներ ստացած պահեստազորայիններին։ Զորավարժության շրջանակում բժշկական ուղղվածությամբ պարտություններ չեն եղել։ Այս ընթացքում զինված ուժերի ենթակայության տակ են անցել նաև ոստիկանության զորքերը և գործել են ըստ սահմանված կարգի։ Մասնակցել են Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը, կանխել և վերահսկել են արտակարգ իրավիճակները, աջակցություն են ցուցաբերել զինկոմիսարիատներին զորահավաքային միջոցառումների կազմակերպման հարցում։ Լրիվ պատրաստականության ժամանակ բոլոր պետական օբյեկտները վերցվում են ոստիկանության կողմից, վերցնում են ուժեղացված պահպանության։ Զորավարժություններին ամբողջ կազմով ներգրավված են եղել նաև ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերը։ Ըստ մտահղացման պետական սահմանների պահպանությունը պայմանականորեն իրականացվել է ուժեղացված տարբերակով, այդ թվում պետական սահմանների անցման կետերում։ Հնարավորություն ընձեռվեց ճշտել արկա պլանները, ինչպես նաև կատարելագործել փոխգործակցությունը զինված ուժերի ստորաբաժանումների հետ և կատարելագործել ներդաշնակում ընդհանուր առմամբ։ Պատկան մարմինների ներկայացուցիչները վստահեցնում են, զորավարժությունից քաղված դասերն արդյունավետ են կիրառելու։ Անի Ռափյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր։